Դեկտեմբերի 28-ին, այսինքն վաղը, Գառնի Սուրբ Աստվածածին եկեղեցում կմասնակցեմ Սուրբ եւ Անմահ Պատարագի։ Այստեղ էլ իմ ակնկալիքն այն է, որ Կտրիչ Ներսիսյանի անունը չհնչի պատարագի ժամանակ նախկինում բերված հիմնավորումներով եւ պատճառներով։ Իդեպ կան մարդիկ, ովքեր ասում են, որ իրենք տարբեր եկեղեցիներում, երբ որ պատարագի են մասնակցում եւ հնչում է Կտրիչ Ներսիսյանի անունը, իրենք ցանկություն ունեն իրենց բողոքը արտահայտել հենց այդ պահին, արդյոք նման բան կարելի է եւ թույլատրելի է։ Ես կարծում եմ, որ այո, նման բան կարելի է եւ թույլատրելի է, որովհետեւ դա լեգիտիմ ակնկալիք է, որ այն մարդիկ, ովքեր իրենց հայտարարել են որպես վեհ եւ որպես որոշակի կանոններով ապրող մարդիկ եւ չեն կատարել դա, չեն կատարում դա եւ չեն էլ պատրաստվում առերեսվել այս փաստի հետ, մենք Հայաստանյան Ծառայքելական Սուրբ Եկեղեցու հետևորդներս պետք է ոչ միայն վերաբերմունք ձևավորենք այդ փաստի առիթով, այլև պետք է արտահայտենք այդ վերաբերմունքը եւ ի վերջո այդ վերաբերմունքից բխող գործնական արդյունքների հասնենք։ Իսկ վաղը ես, ինչպես ասացի, Գառնի Սուրբ Աստվածածին եկեղեցում կմասնակցեմ Սուրբ եւ Անմահ Պատարագի։